Մեր հանրապետությունում 3 հարկանի տները շատ են, բայց որքան հատ 3 հարկանի տուն կա, որ ունի վերելակ ընդհանրապես։ Իսկ քանի հատ 3 հարկանի տուն կա, որ ունի 3 հատ վերելակ է։ Իսկ քանի տուն կա, որ $69,000 վերելակ է դնում։ Մեր ժողովրդի իշխանությունը, այսպես կոչված, 3 հարկանի ազգային ժողովում տեղադրում է 3-րդ թե 4-րդ վերելակը $69,000 ու ասում է, մենք ծախսում ենք այնպես, ինչպես սովորական քաղաքացին է։ Ակադեմիական քաղաքի դեռ միայն անունը գիտենք ու գիտենք որտեղ է լինելու, եթե լինի։ Այնտեղ ոչ մի գործընթաց չկա, բայց արդեն 10 հատ ֆորում են արել բազմամիլիոնանոց ծախսերով, վերջինը մի 2 օր առաջ անցկացրեցին $420,000։ Եվ կառավարության ղեկավարը այս անիմաստ ծախսերը բերում համեմատում է ժողովրդի ընտանեկան ծախսերի հետ, անտեղի համեմատություն է կրկնում եմ, էլ չեմ ասում, որ ժողովուրդը այդքան գումար չունի, որ այսպես անիմաստ ծախսեր անի։ Սրանք մեր գումարները տնօրինում են ինչպես մտքներով անցնում է, որովհետև պատասխան չեն տալիս, հաշվետու չեն, իրենց հաշվետվությունը ընդունողները էլի իրենք են։ Կարդում ես ներքին գործերի նախարարությունը պետական բյուջեի հաշվին գնել է միջադիրներ, կոնյակ, ջրեր։ Սրանց ուտելու հարցերը, հիգիենայի հարցերը լուծվում են ժողովրդի հաշվին։ Կերը ժողովրդի վրա է, եւ դա համարում են իրենց սեփականը։ Այդ մարդը ձեզ խոստացել էր, որ պետական բյուջեի ամեն մի լուման ծախսելու են խիստ աչալուրջ։ Հիմա այսքան բան են արել մի քանի օրվա մեջ։ Որ մեկն էր աչալուրջ, որ մեկն էր սրտացավ։